Ես ներկայացնում ենք մամուլի առավել ուշագրավ լուրերը հենց հիմա մեր եթերում։ Եվ այսպես ուշադրություն, հարգելի բարեկամներ, շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը։ Արևմտյան Հայաստանի հրատապ վերադարձն ենք արձանագրել։ Ռուսաստանն այսօր հարձակվել է Ուկրաինայի վրա, Ղրիմ, Դոնեցք, Լուգանսկ, ուզում է վերցնել և Ուկրաինան ընդհանուր առմամբ իր տիրապետության տակ վերցնել։ Ուկրաինայում որոշողները լինեն Ռուսաստանի իշխանությունները։ Մի խոսքով, այն որ ասում են անհնարին է Նախիջևան, Կարս, Վան, Գետաշեն, Լեռնային Ղարաբաղի կորցրած տարածքները։ Անհնարին ոչինչ չկա, բայց նաև պետք չէ Ռուսաստանի հետ համեմատվել։ Մենք չունենք ռեսուրս, նախ Լեռնային Ղարաբաղը պատերազմով պահելու և հետո էլ կորցրած տարածքները ետ վերադարձնելու։ Մեզ պետք է օգնել, բայց ով կօգնի մեզ։ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղի ժամանակ չօգնեց, անգամ չի օգնում, երբ ադրբեջանցիները ներխուժել են հայկական պետական սահմանից ներս։ Եվ այստեղ դիրքավորվել են մեր վրա, են փորձում այնտեղից կրակ արձակել։ 38-ը հաստատված գերիներ շարունակվում են պահվել Ադրբեջանում, իսկ առնվազն 80 երևալվածի հրաժարվում են հաստատել։ Սիրանուշ Սահակյան։ Մեդիա լաբի հարցերին պատասխանում է մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչ փաստաբան Սիրանուշ Սահակյանը։ Տիկին Սահակյան, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձը այսօր ինչ փուլում է, ինչ նոր տեղեկություններ կարող եք հաղորդել։ Այսօր Ադրբեջանում շարունակում են պահվել 38-ը հաստատված գերիներ, ընդ որում այստեղ ներառված են դեպքեր, որոնք տեղի են ունեցել ինչպես 44-օրյա պատերազմի ընթացքում, այնպես էլ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո։ Ադրբեջանը շուրջ 150 գերեվարվածների հայրենադարձել է Հայաստան, իսկ այսօր առնվազն 80 գերեվարվածի հրաժարվում է հաստատելուց, նրանք դարձնելով բռնի անհետացածներ, այն պարագայում, երբ այդ 80 դեպքերը անհերքելի ապացույցներով հիմնավորված են, այսինքն կան տեսաձայնագրություններ, լուսանկարներ կամ ականատեսների վկայություններ, որոնք գերեվարման ժամանակ ողջ են տեսել այդ անձը։ Շրուցված է մնում անհետ կորածների հարց, շուրջ 2 տասնյակ անձանց մասին տեղեկություններ չկան, և Բաքվի իշխանությունները հրաժարվում են պատշաճ հետաքննություն իրականացնելուց, ճշմարտությունը բացահայտելուց ու ընտանիքներին հայտնելուց, այն պարագայում, երբ միջազգայինորեն գոյություն ունի ճշմարտությունը իմանալու իրավունքը, ու անկախ դրանից, որ մարդիկ զոհվել են, թե ոչ, միևնույն է, ընտանիքի անդամները այլ բոլոր հանգամանքների մասին պետք է տեղեկացված լինեն։ Ինչ վերաբերվում է այսօր հայրենադարձման գործընթացին, զարգացումներ ու դրական տեղաշարժեր չկան, և հետաքրքիր համադրություն կա հայ-թուրքական, հայ-ադրբեջանական փոխհարաբերությունների բարելավման դրական ընկալումների ու իրականության միջև։ Թեև երակողմ կոմպլիմենտներ են հնչեցվում և գողունակություն են հայտնում հարաբերությունների որակից, սակայն մինչ օրս անհապաղ լուծման ենթակա մարդասիրական խնդիրները մնում են չլուծված։ Քանի դեռ այս խնդիրները լուծված չեն, այդ բոլոր հայտարարությունները չեն կարող անգամ ճշմարտանման թվալ, որովհետև հարաբերությունների իրական բնութագրիչը ու կարևորագույն ցուցանիշը մարդասիրական խնդիրների լուծումն է։ Այսինքն, բացի այդ 37 ռազմագերուց, որոնց մասին հայտարարել էր ադրբեջանական կողմը, Ադրբեջանում գտնվում է ևս 80 ռազմագերի, այո, 38-ը հաստատված գերիներ և ևս 80 գերի, որոնց Ադրբեջանը պաշտոնապես չի ընդունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ դեռևս դեկտեմբերի սկզբին ստեղծվել է գերիների և անհետ կորած անձանց հարցերով զբաղվող միջ գերատեսչական հանձնաժողով։ Տիկին Սահակյան, համագործակցում եք այս հանձնաժողովի հետ և ընդհանրապես տեղյակ եք այս կառույցի աշխատանքներից և գրանցած արդյունքներից։ Անկեղծ ասած, այդ հանձնաժողովից մենք որևէ հրավեր կամ համագործակցության առաջարկ չենք ստացել, ու նաև հանրային տեղեկատվության հիման վրա էլ չենք հասկանում, թե ինչ խնդիրներ են լուծել, հետևաբար դժվար կլինի հասկանալ այս հանձնաժողովի արդյունավետությունը։ Անգամ այդ տեղեկատվության հավաքակման մասով էլ չեն դիմել ձեզ, որպեսզի պատկերը առավել ամբողջական և փաստարկված լինի։ Ոչ, մեզ որևէ շփում չի եղել, և կարող եմ ասել, որ մենք բաց ենք ցանկացած համագործակցության համար, դաշտում լինելով կարևորագույն դերակատար և տիրապետերով տեղեկատվության, լինելով իրավական գործընթացի ակունքներում, մենք որևէ շփում չենք ունեցել այդ գերատեսչության հետ։ Տիկին Սահակյան, ձեզ ճիշտ եմ հասկանում, որ եթե պետական մակարդակով ջանքեր գործադրվեին ռազմական գերիներին վերադարձնելու ուղղությամբ, հիմա բոլորովին այլ պատկեր կունենայինք։ Այո,
Եթե պետական մակարդակով այսպես կոչված բոյկոտ լիներ բանակցային հարթակում եւ Հայաստանի իշխանությունները սերտորեն աշխատեին եվրոպացի կամ ամերիկյան գործընկերների հետ ու հասնեին օրինակ որոշ պատժամիջոցների կիրառման, այս պարագայում Բաքուն շատ արագ կհամագործակցեր մարդասիրական խնդիրների լուծման հարցերում, իսկ այսօր միջազգային գործընկերների հետ նման աշխատանք չի իրականացվում եւ Հայաստանի իշխանությունները գոհունակ դեմքով շփվում են Ադրբեջանի իշխանությունների հետ։ Կարծես ամեն ինչ նորմալ է եւ որևէ անհարթ խնդիր անգամ գոյություն էլ չունի։ Իսկ դուք միջազգային ձեր գործընկեր կառույցների հետ աշխատանքներ տանում եք։ Մենք այդ աշխատանքը տանում ենք, ու դա շատ ավելի հաջողված է իրավապաշտպան կառույցների կոնտեքստում։ Մյուս պետությունների առումով նրանք հետաքրությամբ արտանագրում են խնդիրները, սակայն կոշտ արձագանքների մասով զգուշավորություն են ցուցաբերում, հաճախ վկայակոչելով, որ այդ պատժամիջոցների կիրառման կամ հարցի միջազգայնացման անհրաժեշտության կարևորությունը չի գալիս Հայաստանի իշխանություններից, ինչը նշանակում է, որ արտաքին դիվանագիտական հարաբերություններում մեր միջամտությունն էլ ցանկալի չէ։ Արձանագրում եք, որ այսօր ռազմագերիների վերադարձի հարցը, եթե չասենք փակված է, ապա գոնե սառեցված է։ Այսօր սառեցված է, բայց ես վստահ եմ, որ ադրբեջանա-թուրքական հարաբերությունների կոնտեքստում լինելու են լրջագույն զիջումներ, և դրանց փոխարեն ուծվելու է այս մարդասիրական խնդիրը, և Հայաստանի իշխանությունները շնորհակալություն են հայտնելու Թուրքիայի և Ադրբեջանի իշխանություններին կառուցողական գտնվելու համար։ Ադրբեջանը ռազմագերիներին օգտագործում է որպես ճնշման միջոց, որ Հայաստանի իշխանություններից զիջումներ կորզի, հետո միայն վերադարձնի դրանց։ Կարծում եմ, այդ զիջումներին արդեն իսկ կան ուղակի, այդ զիջումների ֆոնին նրանք դրական քայլ կանեն հայ քաղաքացիների նկատմամբ։ Վստահ եմ, որ այդ զիջումները արդեն իսկ արվել են։ Պարզապես տղաները ազատ կարձակվեն դրանց ֆոնին, որպես օրինակ թուրքական ու ադրբեջանական կողմը կառուցողական է Հայաստանի հետ հարաբերություններում։ Տիկին Սահակյան, հայրենիք վերադարձած ռազմագերիների հետ հանդիպումներ ունեցել եք, ինչ են նրանք պատմում առհասարակ։ Բնականաբար ունեցել ենք շփումներ և դեռ ունենում ենք։ Շատ դեպքերում անձանց բազմակի հարցականությունների ենք ենթարկում, որովհետև տարբեր ժամանակահատվածում տարաբնույթ դրսևորումների մասին կարող ենք խոսել և մեր, ինչպես նաև այլ իրավապաշտպան կառույցների գործունեությունը հիմնավոր կերպով հաստատում է, որ նրանց նկատմամբ կտանքները, անմարդկային ու նվաստացուցիչ վերաբերմունքը վարվելակերպի օրինաչափ վարք է եղել։ Ինչ վերաինտեգրման խնդիրների առաջ կանգնում են հայրենիք վերադարձած ռազմագերիները։ Այս առումով կարող եմ ասել, որ մեր հասարակությունը շատ առաջադեմ է իր մոտեցումներով, և վերադարձված գերիները խտրականության կամ մեկուսացման չեն ենթարկվել։ Նրանց առարկների փաստական գնահատականներ տալու միտում հասարակության մեջ չի նկատվել, ճիշտ հակառակը, ավելի մարդասիրական մոտեցումներով են փոխհարաբերվել հայրենադարձվածների հետ։ Դրա համար կարծում եմ, վերաինտեգրման խնդիրներ մենք չունենք, նրանց ջերմ են ընդունել և փորձել տարաբնույթ միջոցներով օգնել, որպեսզի հետ վերականգնողական փուլը ավելի արագ ընթանա։ Այդ աջակցությունը եղել է և հասարակության, և մասնագիտական խմբերի կողմից։ Միակ խնդիրը ռազմագերիների առողջական խնդիրներն են, բախվում են սոցիալական խնդիրների, ու այդ առումով լավ մշակված ու մտածված պետական քաղաքականություն չի իրականացվում, ինչի անհրաժեշտությունը իմ համոզմամբ կա։